Եթերում է բյուրական ծրագիրը։ Այն այսօր նվիրել ենք մեր ժամանակների նշանավոր երգիծաբան Լեռ Կամսարին, որի ծննդյան 105-ամյակը լրանում է հոկտեմբերի 24-ին։ Հաղորդման հեղինակն է երգիծաբանի թոռնիկը Վանուհի Թովմասյանը։ Ծիծաղ պարգևող մարդը։ Մարդկա, որ ծնվելուց հետո այնպես է հարմարվում աշխարհին, կարծես աշխարհը իր վրա ծեված լինի։ Ինձ չհաջողվեց այդ։ Աշխարհ ինձ համար մի սովետական արտելում կարած զգեստ եղավ, ու ինչքան պերեդելկա արի, չնստեց ու չնստեց վրաս։ Գրականության մեջ ամենադժվար ժանրը երգիծանքն է։ Այն պետք է լինի բնատուր ի վերուստ։ Սովորելով, ուսանելով սրամտություն, երգիծանքի, հումորի արվեստին չես կարող տիրապետել։ Այս հազվագյուտ և դժվարին ժանրը, եթե մարդկությանը բերում է ծիծաղ և ուրախություն, ապա երգիծանքի մշակների համար որպես կանոն լինում է գողգոթայի ճանապարհ։ Երգիծաբանը սնվում է զուտ արատներով, նա իր խորաթափանցությամբ երևույթների և մարդկանց մեջ պեղում է թերությունը և ծաղրելով փորձում է բուժել այն։ Իսկ արատները երեսին ասողներին շատ քչերն են հանդուրժում։ Աշխարհի տերերը աշխատում են լրացնել, արատավոր մարդիկ ուղակի ատում են, իսկ անարատներն էլ երևի թե շատ քիչ են այս աշխարհում։ Այստեղից էլ սկսվում է երգիծաբան անհատի տարապանքը, և որքան սուր է գրիչը, այնքան թարսվում է ճակատագիրը նրա հանդեպ։ Հայ երգիծաբանության ամենափայլուն դեմքը Պարոնյանից և Օտյանից հետո Լեռ Կամսարն էր։ Լեռ Կամսարը, իսկական անվամբ Արամ Թովմաղյան, 1921 թվականի փաստաթղթերը սխալմամբ լրացվում է Թովմասյան և այդպես էլ մնում Արամ Թովմասյան։ Ծնվել է 1880 թվականի հոկտեմբերի 24-ին Վան քաղաքում հոգևորականի ընտանիքում։ Սկզբնական կրթությունը ստացել է տեղի ամերիկյան վարժարանում։ Հայրը, Տեր Թովմասը, մտադրություն ունենալով որդուն էլ դարձնել հոգևորական, 1902 թվականին ուղարկում է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում ուսանելու։ 1909 թվականին, ավարտելով ճեմարանը, Արամ Թովմասյանը վերադառնում է իր ծննդավայրը և աշխատում որպես ուսուցիչ նշանավոր Երեմյան դպրոցում։ Գրել սկսել է 1919 թվականից։ Լեռ Կամսարը սկսնակ չի եղել բոլորովին։ Նրա առաջին ֆելետոնը, որը 1910 թվականին Տաջկաստանում պայթեց թուրք փաշայի և ամերիկյան միսիոներների գլխին, գովասանքի ու շնորհակալանքի փոշու մեջ խեղդեց հեղինակին։ Թուրք նահանգապետից սկսած մինչև հայ ընթերցողը շնորհավորեցին նրա այդ հաջողությունը։ Դեռ մանկուց սիրելով Կամսարանունը, Արամ Թովմասյանը իր առաջին շրջանի ֆելետոնները հրատարակում էր այդ անվան տակ։ Մի անգամ Վան քաղաքի երևելիներից մեկը, Կամսարին տեսնելով փողոցում, շնորհավորում է նրան հերթական երգիծական պատմվածքի համար և գովեստի խոսքը ուժգնացնելու համար, խփելով նրա կրնակին ասում է. «Կամսար չէ, մեծ Կամսար, Լեռ Կամսար»։ Այդ օրվանից էլ մկրտվում է նրա գրական անունը և այնուհետև հանդես է գալիս Լեռ Կամսար անվամբ։ Վրա հասավ առաջին համաշխարհային պատերազմը, 1915 թվական։ Աշխարհի լուր համաձայնությամբ մորթվում էր մի ողջ ժողովուրդ։ Արևմտյան Հայաստանում համատարած կոտորած էր և տեղահանում։ Վասպուրական աշխարհը որոշեց դիմակայել։ Վանը մեկ ամիս հերոսաբար կանգնած էր թուրքական ահռելի հերոսակախմբի առջև։ Լեռ Կամսարի տունը հարևան Սահակ Պեյենց տան հետ դարձավ Վան Այգեստան ինքնապաշտպանության կարևոր դիրքերից մեկը, ուր երգիծաբանը ընկերների հետ միասին անձնազող քաջության օրինակներ էր ցույց տալիս։ Վանի միամսյա հերոսամարտը վասպուրականցիներին փրկեց թուրք խուժանի կոտորումից, սակայն պայքարը անհավասար էր և վանեցիները ստիպված էին գաղթել։ Երբ եկավ 1915 թվականը, պատահեց հայոց պատմության մեջ չպատահած դեպք։ Թուրք կառավարությունը, որ սովորություն ուներ 10 տարի մեկ քախանել հայությունը, սեյրակացնել, այս անգամ տրակտորը լծեց ու ողջ Տաջկաստանը հերկեց այնպես, որ հայի հոտը կտրվի այդ երկրից, և մենք գաղթեցինք։
Գաղթը անձամբ ճաշակողի համար հասարականուն է և գրվում է փոքրատար, իսկ անձամբ ճաշակողի համար դա հատուկ անուն է և աշխարում միակը։ Այն ժամանակ, երբ մի թեթև բեր շալակը տարած, ծերունի մորը ձերը բռնած դուրս ես գալիս քո հայրենի տնից, և մի վերջին անգամ ետ ես նայում կտրելու համար այն անթիվ անըմբռնելի թելերը, որ քեզ կապում է քո հայրենի տանը, քո պապերին, պապի պապերին, այն քաղցր հուշերին, որոնցով ապրում էիր մինչև այդ վայրկյանը, երբ մի խորունդ աղ ես քաշում ու երես դարձնում այդ բոլորից, այն ժամանակ ես զգում միայն, թե ինչ բան է գաղթը։ Գաղթելով անդեր Կովկաս, սկսում է աշխատակցել Կովկասահայ պարբերականներին և անմիջապես գրավում է ընթերցողների ուշադրությունն ու համակրանքը։ Բաքվի արևը իր տարեկան տեսության մեջ գրում է. Կովկասահայ թերթերում բազմաթիվ ֆելետոնիստներ կան, բայց դրանցից միակ օժտվածը Լերկամսարն է։ Միայն ցանկալի է, որ նա լրագրական մանր հոդվածներից հետո փորձի երգիծական մեծ կտավների անցնել։ Եղիշե Չարենցը, որ այդ տարիներին մտերմացել էր երգիծաբանի հետ, վերջինիս հորդորում է մի Դոն Քիշոտ գրել, սակայն Լերկամսարը նախընտրում է երգիծական մանրապատումը։ Լինելով հայրենասեր և չկարողանալով անտարբեր մնալ երկրի քաղաքական իրադարձություններին, Լերկամսարը մարտնչում էր և իր սվին գրչով ու զենքով 1917 թվականին կամավոր հավաքագրվելով Վանյան 4-րդ գնդում գնդապետ Տիգրան Բաղդասարյանի հրամանատարության տակ։ 1918 թվականին Սարիղամիշի ճակատամարտի կամավորների մեջ էր երգիծաբանը, սակայն դրոն նրան արգելում է կռվին մասնակցել ասելով. «Քեզ որ մի բան պատահի, բա մեզ ով է ծաղրելու, գնա այ մարդ, գնա քո գործը ուրիշ է, դու քո գործով զբաղվի»։ Հայ հեղափոխական դաշնակցությունը, որն այդ տարիներին իշխանության գլուխ էր անցել, զարմանալի հոգատարություն և հանդուրժողականություն էր ցույց տալիս երգիծաբանին։ Չնայած որ գրողի գրիչը այդ տարիներին ուղված էր հիմնականում դաշնակցության դեմ, այնուհանդերձ վերջինները միշտ սիրով և հարգանքով էին վերաբերվում երգիծաբանին և շատ էին ցանկանում, որ նա դառնա պարլամենտի անդամ, բայց Լերկամսարը մերժում էր ասելով, որ ինքը գրելով ավելի օգտակար կլինի իր ժողովրդին։ Այդ տարիներին չկար մի հայ խմբագիր, որից Լերկամսարը հրավեր ստացած չլիներ իր թերթին աշխատակցելու։ Այսպես, մինչև 1920 թվականը, երբ Հայաստան մտան բոլշևիկ ազատարարները, մնացած հայությանը փրկելու համար։ Մեզ պարգևած ազատության մասին մի պարս գաղափար տալու համար, որ հետագայում, երբ 21 թվականին հայերը ապստամբեցին իրենց ազատարարների դեմ, պարտված հայությունը նորից Թուրքիա էր փախչում, տաչկական սուրը գերադասելով բոլշևիկների կացնից։ Բոլշևիկյան Հայաստանը մի կատարյալ սառցատուն էր, որտեղ հայության ուղեղը սառեց իր գանգում, բնավ չմտածելու համար, արյունը սառեց բազուկներում, բնավ չաշխատելու համար։ Կարմիր բարերարներից Լերկամսարը նույնպես փախավ և հաստատվեց Թավրիզում։ Դաշնակցությունը այստեղ էլ նեցուկ եղավ իր անողոք ընդդիմախոսին։ Մեկ օրվա մեջ գրողն ապահովված էր թե աշխատանքով և թե բնակատեղով։ Սկսեց ներկայացնել իր պիեսները թատրոնում, ուներ մեծ հաջողություններ, բայց հայրենիքի և ընտանիքի կարոտը տանջում էր երգիծաբանին։ Եվ մի քանի ամսից հետո, ընդունելով Խորհրդային Հայաստանի հրավերը, նորից վերադառնում է։ «Ախ, Պարսկաստան, ազատ երկիր, ավանակը բոլ, ծո հիմար ասա ինչու վերադառնամ զնդան, վերցրումի երկու ավանակ, դարձիր էշակչի, մի տեղից մյուսը բեռներ փոխադրիր ու որպես հասարակական գործիչ փառք վաստագիր, ինչ գործ ունես սովետական երկրի հետ, ուր քեզ պիտի հեծնեն և ընկնեն անհաս կոմունիզմի ետևը»։ Այս եզրահանգմանը երգիծաբանը կգա դեռ հետո մի քանի տարի անց, իսկ հիմա գրողը աշխատանքի կանցնի Խորհրդային Հայաստան թերթում, կդառնա երգիծական բաժնի գլխավոր աշխատակիցը, գրքեր կհրատարակի, 1924 թվականին լույս կտեսնի Անվավեր մեռելները, 1926 թվին Ազգային այբենարանը,
1934 թվին վրիպած արցունքները։ Այդ տարիներին Ավետիք Իսահակյանը Փարիզից գրում է. «Դու արտասահմանում միակ կարդացվող հեղինակն ես. Խորհրդային Հայաստանում լույս տեսած քո բոլոր ֆելետոններն արտատպվում են հայ մամուլում և այն ձեռքից ձեռք է անցնում»։ Լերկամսարի երգիծանքի ընդգրկումը հսկայական է, նրա մտրակի հարվածի շարավիղը շատ մեծ է։ Մոտենում էր մեր պատմության ամենաամոթալի շրջանը, անհատի պաշտամունքի տարիները։ Բոլշևիկների նորաստեղծ կուրքը, Ստալինը, պաշտամունքի և հավատարմության երաշխիք էր պահանջում, հակառակ դեպքում մահ էր և ավերում։ Բոլշևիզմի գազանության աստիճանը հասավ 40-ի, իբրև մարդ ապրելու հնար չկար։ Սարսափի ազդեցության տակ մարդը ելավ մարդու դեմ, եղբայրը եղբոր, որդին, ծնողների, հայրենակիցը հայրենակցի, գրչակիցը գրչակցի։ Գոյատևելու համար պետք էր հարմարվել, ստել, կեղծել, գցնել։ Լրելն էր հանցանքը համարվում, ուր մնաց ըմբոստանալ։ Եվ բնականաբար զոհասեղանին առաջինը պետք է դրվեին նրանք, ովքեր ոչ ասացին սոցիալիզմ ոռնացող այդ ամբոխում։ Եվ 1931 թվականին սովետահայ գրողների համերաշխ նախաձեռնությամբ սկսվեց Լերկամսարի զտումը։ Զտումը, սակայն, սաստիկ նմանեցավ Հիսուսի դատավարությանը։ Նախագահ Սիմակը 100%-ով կայապա քահանապետ էր։ Խաչ հանիր պորրացող փարիսեցիներն իրենց տեղերում կազմ պատրաստ։ Մեկը դրանցից մինչև իսկ պորրած, «Պետք է ոչնչացնել նրան», այսինքն ինձ, «և գրավել նրա ունեցվածքը, ի վեր պատմությունս վիճակս արքանեին»։ Քրիստոսի կայապան ուզեցավ անպայման նրան թակավոր դուրս բերել։ «Իմ կայապան ինձ աղա դուրս բերավ, թող մաղյան կանչելու տեղ թումաղայան կանչելով»։ Միայն ես իսկական Քրիստոս չէի, ճիշտ է, իմ թակավորությունն էլ նրապես այս աշխարհից չէր, բայց ես նրապես Հեզու անհիշաչար չէի։ Բեմ ելնելուս դեռ բերանս չբացած, իմ դաստիարակի կոպիտ վերաբերմունքից ես հասկացա, որ տատավճիրս արվում է արդեն նախապես և ինձ կանչել են, որ համապատասխան հանցանքներ գործեմ միայն։ Այս տմարդի միջնադատարին միայն հատուկ տեսարանի հանդեպ կծկվեցի, տնգեցի փշերս ցասումով, այնպես ինչպես ոգին է դիրկավորվում իժի հանդիման։ Այն ժամանակ, երբ ողջ սովետական միությունում մարդիկ անգամ չէին համարձակվում տնքալ, վախենալով, որ կառավարությունը այդ կարող է դժգոհության նշան համարել, իր ռեժիմի դեմ ես դուրս եկա ու հրապարակով հայտարարեցի. «Թուրք կառավարությունը լավ է ձեր կառավարությունից»։ Իսկ հայտնի է, որ համաշխարհային քարտեզի վրա Թուրքիան ամենակեղտոտ կառավարությունն է։ Դրանից հետո ճիշտ է, ես 20 տարվա տաժանակրության դատապարտվեցի ու բևեր քշվեցի, բայց բևերային տարածությունն էլ շատ քիչ է արգելելու համար, որ ես իմ նողկանքը չարտահայտեմ բոլշևիկյան կառավարությանը։ Շատ ափսոս, որ բևերով վերջանում է աշխարհի սահմանը։ Ինձ տիեզերքի անհունությունն է պետք, որ անվերջ իմ գարշանքը հայտնեմ այդ կառավարությանը և քշեմ հեռավոր աքսորի»։ Այսպիսով հայ խորհրդային գրողները մաքրեցին իրեն շարքերը ազգի և հայրենիքի թշնամի Լերկամսարից և, ազատելով նրան աշխատանքից, փաստորեն մատնեցին սովամահության, քանզի այդ պիտակով արդեն նա չէր կարող որևէ ուրիշ աշխատանք գտնել։ Ժամանակներ, ժամանակներ… Բայց ժամանակն ինչ անի, չէ՞ որ ժամանակ կերտողը մարդն է։ Միթե մարդկային բարոյականությունը, արդարությունը, հոգու արիությունը, մտածողությունը կախված են պատմական կամ քաղաքական իրավիճակից։ Միթե այդքանի մեջ չգտնվեցին խիզախներ արդարությունը պաշտպանելու համար։ Գուցե, եթե չարին դեմ գնային այդ ժամանակ, չլիներ արյունալի 37-ը, գուցե, ով գիտե։ Կանցնեն շատ և շատ տարիներ, և խորհրդահայ գրողները իրենց հուշերում կասեն. Լերկամսարը տխուր, ինքնամփոփ, ներանձնացած մարդ էր և միշտ խուսափում էր գրողների հետ շփվելուց։ Զտման արարողության ժամանակ նման հայտարարությունից հետո միայն գործազրկության պատժելը քիչ էր անշուշտ, և 1935 թվականի աշնանը չեկիստները
կալանավորեցին երկիծաբանին, խոզարկելով եւ տնից տանելով գրական արխիվը։ Որպես մեղադրանք, գործին կցվեց պլենար նիստ թատերակը, որը բախտորոշ դեր խաղաց գրողի համար։ Պիեսը թարգմանված եւ դրված էր ռուս դատավորի առջև։ Դատական պրոցեսի ողջ ընթացքում դատավորը թաշկինակով փորձում էր թաքցնել փրտկոցը, երբ մեջբերումներ էր անում թատերակից։ Իսկ երբ մի պահ մենակ է մնում գրողի հետ, ասում է. «Բայց լավ ես գրում, թեև դու պետք է ծնվեիր ուրիշ ժամանակներում, ցավոք թեկուս կարճ ժամանակով ես ձեզ պետք է նստեցնեմ»։ Եվ չնայած գրողը մեղադրվում էր ֆաշիզմի, հակահեղափոխական գործնեության և Ստալինի դեմ մահափորձ կազմակերպելու մեջ, դատավորը կարողացավ իր խոսքը պահել և ազատազրկել միայն 3 տարով, մինչև Խանջյանի եղերական մահը, վերջինիս միջնորդությամբ Լերկամսարը գտնվում էր երևանյան բանտում, հետո տեղափոխվեց Վարկուտա, հեռավոր Աքսորի։ 3 տարի անլուր զրկանքներ կրելուց հետո գրողը վերադառնում է Երևան, բայց կառավարությունը, գտնելով, որ նա բավականաչափ չի պատժվել, հիմա էլ Աքսորում է բասարգեչար, այս անգամ արդեն 17 տարով։ Եթե գրողների որոշ մասին բոլշևիկյան կառավարությունը ուղակի գնդակահարեց, ապա Լերկամսարի համար նախատեսել էր կենթանի-կենթանի զմրսել և դատապարտել դանդաղ գործող մահվան ու մոռացության։ Նրան արգելված էր և գրելը, և տպագրվելը։ Ոչ մեկի մտքով էլ չէր անցնում, որ Աքսորի դաժան պայմաններում երկիծաբանը կարող էր ստեղծագործել և պահպանել գրչի սրությունը։ Պարզ է, որ դատավարությունը շատ էր տեխնիկական և վճիրը բավականին միակողմանի։ Ինչևէ, կենալով չարին հակառակ, ես անտրտունջ նվիրվեցի իմ 20-ամյա տանջանքին և երանդուն ու բարեխիղճ գնացի բոլոր այն ուղիներով, որ ցույց տվեց ետևիցս գնացող կամվոյը։ Պանդապետը զվարճալի մարդ էր, ծանրույթս փարատելու համար աշխատանքի հեռավոր Վարկուտա ուղարկեց ֆիզկուլտուրայի։ Այնտեղ գետային նավեր էի բեռնաթափում և շատ գոհ էի վիճակիցս։ Միայն մի անգամ նարյաչիկս ծանր բեր դրեց կրնակիս, և ես ճոճուն սանդուղքից գետը գլորվեցի։ Բայց ոչինչ, նա չէր մեղավոր, այլ ես, որ մի փոքր թուլակազմ էի։ 50-ական թվականներին Հայաստանի Կոմկուսի Կենտկոմը հավանաբար հրահանգ էր ստացել զարկ տալ երկիծաբանությանը։ Դես երկիծաբան փնտրեց, դեն երկիծաբան փնտրեց և անմիջապես հիշեց, որ Աքսորում ունի մեկը։ Համոզված լինելով, որ այդ երկիծաբանը երկարատև դաժանակրությունից հետո արդեն խելքի է եկել, հասկացել է ժամանակի պահանջները և արդեն կգրի ինչպես հարկն է։ Այն է, նախ կփարաբանի տիրող կարգերը, կտա իր պարտադիր տուրքը առաջնորդին, նոր միայն իրեն թույլ կտա նկատելու մի քանի մանր մունր կենցաղային թերություններ։ Դրանով ձեր կբերի թե իշխանությունների խրախուսանքը և թե մի փոքր նորմալ և բարեկեցիկ ապրելու հնարավորություն։ Այս ակնկալիքով էլ կանչում է Լերկամսարին Աքսորավայրից և պատվիրում մի սովորական կոմեդիա գրել։ Մեկ ամսից երկիծաբանը ներկայացնում է կոմեդիան, որտեղ նա արդեն որ 3-րդ անգամ ապացուցում է, որ իսկական գրողը չպետք է հարմարվի իշխանություններին, որ իսկական գրականությունը ինքնուրույն և անվախ մտածողության արդյունք է և կապված է բարոյական պատասխանատվության զգացումի հետ, որ մարդը կրում է իր մեջ և որը ստիպում է նրան անկախ մտածել, խոսել և գրել, առանց հաշվի առնելու կառավարության տվյալ ժամանակաշրջանի պարտադրանքը։ Հեղինակը, գրողը, հրապարակում կանգնած մսացու չէ, որ մեկ գա նրանից միայն կոտլետացու փափուկ միս պահանջի, մյուսը միայն ոսկոր նրանից բուլյոն պատրաստելու համար, երրորդը նրա խաշ է, չորրորդը լիարդն ու փայծախը և այսպես անվերջ։ Եթե հեղինակը իր տարբեր ճաշակիտեր հաճախորդների կամքով շարժվի, էլ նրա մեջ ստեղծագործող կմնա, ես ինձ մաս չեմ վաճառում, վաճառում եմ ամբողջական, կենտանի քաշով, ինձ առնողը պետք է ամբողջությամբ օգտագործի, պոչն էլ հետը։ Ուզում եք համեցեք, ուզում եք ոչ, երթակ բարով, ինչու պիտի իմ սեպական գլուխը թողած ուրիշի գլխով մտածեմ։ Լերկամսարը մնացել էր անուղղելի, կոմեդիայում պախարակելին էլի պախարակելի էր, գովելին գովելի, անկախ կուսակցական պատկանելության։ Սա իհարկե չբավարարեց Կենտկոմին, և գրողը նորից քաշվեց իր սարերը, այսպես
մինչև 1954 թվականի ամնիստիան։ Ամնիստիային Երևան վերադարձա և իմ դիմումով Գերագույն դատարանին խնդրեցի վերաքննել գործս։ Ուրեմն այսպես, սովետական կառավարությունը ինձ 3 տարի տաժանակրության դատապարտեց հեռավոր Հյուսիսում և 17 տարի վտարեց ընտանիքիցս որպես քաղաքական հանցավոր, ու սակայն այսօր վերանայելով իր վճիրը, գտավ, որ ես արդար եմ և իզուր տեղ 20 տարի տարապել եմ։ Մի փոքրիկ վրիպակ, բայց հետաքրքիրն այն է, որ իր ահռելի սխալի համար կիսաբերան ներողություն անգամ չի խնդրում ինձանից, ինչը պահանջում է տարական քաղաքավարությունը։ Այսուհանդերձ ես բավարարված պիտի լինեմ նրանով, որ իմ անմեղությունը հայտնվում է ինձ իմ կենդանությանը։ Ինչ անեն այն թշվառ դատապարտվածները, որոնք իրենց անմեղության մասին իմանում են գնդակը հարվելուց հետո։ Ազատվեցի վերջապես, Գերագույն դատարանը չեղյալ համարեց չգործածս հանցանքը և վերադարձրեց իմ ազատությունը, մորանալով սակայն վերադարձնել նաև 20 տարվա գրական բեղուն կյանքս։ Ինչև է, ազատվեցի և դրանում համոզված լինելու համար շարժեցի մարմինս։ Ձեռներս երկու կողմերս տարածեցի, աջ դարձա, ձախ դարձա, քայլեցի 1-2, 1-2, տեսա, որ իրոք ազատ եմ։ Իսկ գրող մարդը, որ ազատվի, ինչ պիտի անի, բնական է, պիտի վերցնի գրիչ և շարունակի ընդհատված աշխատանքը։ Բայց ավաղ, գրիչս նոր էի թատախել, ուզում էի գրել, մեկ էլ հանկարծ հայտնվեցին 2 նոր սվինավոր պահակներ և գրիչը սկալանքի վերցրին։ Չգրես, եթե ոչ, սպառնաց մամուլը մի կողմից։ Ինչքան ուզում ես գրիր, միևնույն է, քեզ տպագրող չկա, ասաց մյուս կողմից կանգնած Պետրատը, և գրիչս վայր դրեցի։ Միայն ոզնին տոնորերին գրիչը ձեռքս էր տալիս, որ մի ֆելետոն գրեմ, հետո էլ գրիչը վերցնում էր ձեռքիցս ու կախում պատից։ Պարզ դարձավ ինձ, որ հիմա էլ հոգիս է բռնելու դաժանակրության ճանապարհը։ Շուտով հասկացա, որ ես մի շատ վտանգավոր ռումբ եմ գծված խմպագրությունների արանքում, և ոչ մի խմպագիր չի համաձայնվում առաջինը ինքն ինձ ներսառնի։ Ու ես դրսում կանգնած մենախոսում եմ Համլետի լինել, թե չլինել։ Բայց Համլետն ինձանից բախտավոր էր նրանով, որ լինելն էլ, չլինելն էլ իրենից էր կախված։ Իսկ իմ չլինելն է միայն ինձանից կախված, իսկ լինելս Կենտկոմից, Խորհրդային Հայաստանից, Թատերական Վարչությունից և Գրողների Միությունից։ Բարալիկ աշակերտական տետրերը, ուր գրում էր իր մանրապատումները, թե վիտակ, հալածանքից շշմած, աքսորում առողջությունը կորցրած, արդեն ծերունազարդ երկիծաբանը շրջում էր խմբագրությունից խմբագրություն, հրատարակչությունից հրատարակչություն, բայց միշտ անօգուտ և ապարդյուն։ Փող չունենալով նա նույնիսկ չէր կարողանում որևէ թերթ կամ հանդես բաժանորդագրվել։ Առավոտ կանուխ շտապում էր զբոսայգու այն մասը, ուր փակցվում էր մամուլը, որպեսզի տեսնի, պատահաբար որևէ բան չեն տպել արդյոք խմբագրություններին հանձնված իր նյութերից, և ամեն օր վերադառնում էր մռայլ և կոտրված։ Միայն ոզնին էր երբեմն տպագրում, բայց արածած կանոնով, որ չիմացվի, թե դա լերկամսարն է։ Իմիջայլոց ոզնին եղավ միակը, որ լերկամսարի գրական վաստակը արժանացրեց գնահատանքի, ետմահու տալով նրան 1988 թվականի լավագույն երգիծաբանի մրցանակը։ Ետաքսորյա այդ տարիներին գրող այնքան դիմումներ և խնդրանքներ հղել տարբեր պաշտոնյաների և պաշտոնատարների, որ մի ամբողջ հատոր կարող եք ասմել։ Ի դեպ, այդ դիմումները մեծ արժեք են ներկայացնում թե գեղարվեստական և թե պատմական տեսանկյունից։ Լերկամսարի շուրջը ստեղծվել էր մի տարօրինակ վակում, նա մնացել էր մենակ իր տարապանքի հետ։ Ոչ ոք չէր ուզում նեցուկ լինել նրան։ Եվ ով կհանդգներ աջակցել, երբ այդ ժամանակ չար բախտի բերումով, թե բարի մարդկանց մտահոգությամբ
բարձր օրգաններում նորից շրջանառության մեջ մտավ նրա մեկ ֆելետոնը, գրված Լենինի դեմ, որը տպագրվել էր հորիզոնում 1918 թվականին։ Ֆելետոնը արխիվից բերել և կենտկոմ էր ներկայացրել Լերկամսարի գրչակից ընկերներից մեկը։ Մերժումները արդարացվում էին այդ մեղքի առկայությամբ։ Ինչպես կարող էին վերականգնել մի գրողի իրավունքները, երբ նա հանդգնել էր ծաղրել իրենց աստծուն։ Ինչպես կարող էր նա հավասարվել մյուս գրողներին, երբ բոլշևիկյան արատների մասին խոսում էր բարձրաձայն։ Եվ որպեսզի Լերկամսարը վերջնականապես ձեր քաշի որպես գրող որևէ բան ակնկալելուց, մի գեղեցիկ օր պաշտոնական գրություն է ստանում Կենտկոմի մամուլի բաժնից, ուր նրան հայտնվում էր, որ իր գրական վաստակը խոտան է և արժանի աղբանոցի։ Մինչև օրս ես կասկածանքով էի վերաբերվում իմ գրական աշխատություններին, հաստատ չիմանալով դրանք որևէ արժեք ներկայացնում են, թե ոչ։ Իսկ այսօր կարող եմ հայտարարել, որ ես շատ մեծ գրող եմ ու իմ գրական վաստակը որպես ոսկե ֆոնդ կմտնի հայ գրականության մեջ։ Ինչու? Որովհետև Հայաստանի բոլշևիկյան կառավարությունը այդ վաստակը այսօր հայտարարեց Արատավոր իր քննադատ Ամիրբեկյանի բերանով և պաշտոնապես նետեց կոշկակարի աղբի զամբյուղը։ Փառքդ շատ աստված, որ ինձ հանեցիր մաշող կասկածանքից և անարատ գրող դարձրիր։ Հալոցկի տարիներին վերականգնվում է երկիծաբանը գրողների միության շարքերում, նշանակվում է մի փոքրիկ կենսաթոշակ գոյությունը պահպանելու համար և լույս է տեսնում գրապար մարդիկը 1959 թվական, որը կարելի է համարել նախկինում լույս տեսած գրքերի վերահրատարակումը։ Մազապուրց լինելով 1915 թվականի եղեռնից, բանտի և աքսորի տանջանքների միջով հաջող անցնելով, անտեսվելով խմբագրությունների և հրատարակչությունների կողմից, զրկանքների և լլկանքների ուղեկցությամբ հասել էր Լերկամսարը մինչև 1965 թվականը։ Պատրաստվում էր մի փոքրիկ ժողովածու, մարդը տանու շորերով խորագրի տակ։ Երկար ճանապարհ էր անցել այդ գրքույկը, շատ էր բարակել։ Այդ ճանապարհին, բայց այնուհանդերձ, ծնվում էր մեծ դժվարությամբ։ Երկիծաբանը անհամբեր սպասում էր այդ ծնունդին։ Թվում էր խոչընդոտ չպետք է լինի, քաղաքական բոլոր պամֆլետները զտված էին գրքի միջից։ Արդեն լույս էր տեսել գրքի ամբողջ տպականակը, երբ հանկարծ գույշ գիրքը կալանքի տակ է։ Դա եղավ տարապանքի այն վերջին կաթիլը, որ ներագործեց իր նախատեսված դերը։ Վշտերից հյուծված երկիծաբանի սիրտը կաթվածահար եղավ։ Ինչն էր գրքի արգելման պատճառը։ Գրքում տեղ էր գտել մի ֆելետոն թատրոնի դիրեկտոր Ղազարյանի մասին, որը Լերկամսարը գրել էր ոզնու պատվերով։ Թատրոնի հիշյալ դիրեկտորը, իմանալով այդ մասին, օգտագործելով իր ամբողջ հզորությունը, Կենտկոմի միջոցով արգելք էր դրել գրքի վաճառքի վրա։ «Խնդրում եմ, ինձ տարեք», ասում էր այդ մահամերձ գրողը իր որդիներին, «տարեք այդ մարդու մոտ, որ ես ծնկաչոք աղա չեմ, որ նա լինի գետ այն միակ խորհրդային պաշտոնյան, որ ես որպես երկիծաբան իրավունք ունենամ ծիծաղելու նրա արարքների վրա»։ Լերկամսարը չասրեց դա անել։ 1965 թվականի նոյեմբերի 23-ին դադարեց բաբախելուց նրա վշտաբեկ սիրտը։ Ահա այսպես տխուր ավարտեց իր կյանքը ծիծաղ պարգևող մարդը։ Նրա վերջին խոսքերն էին. «Ես խնդրում եմ ձեզ, ինձ թաղելիս, բերանքսի վայր դնել հողը, որ այս կառավարության երեսը չտեսնեմ»։ Մի երկ մտեք, երբևէ ռեժիմը փոխվելիս, անգամ եթե ամբողջովին փտած էլ լինեմ, դարձյալ շուր պիտի գամ մեջքիս վրա»։ Եթերում էր «Բյուրակն» ծրագիրը, նվիրված Լերկամսարին։ Հեղինակ Վանուհի Թովմասյան, ռեժիսոր Ջուլիետ Մատինյան, հնչյունային օպերատոր Զարուհի Դավթյան, խմբագիր Ֆրունզիկ Կիրակոսյան, կարդացին Ազատ Գասպարյանը և Զոյա Սարգսյանը։